Ողջույն սերի ընկերներ, մի քանի ժամա տեղը չեմ գտնում, ինչ-որ հարցի պատասխան չեմ կարողանում գտնել, ասեցի ձեզ հետ կիսվեմ, գուցե դուք ունենաք դրա պատասխանը եւ ինձ տակ։ Նկատեցի, որ անվտանգության ծառայությունը ինչ-որ փաստաթուղթ է գաղտնաձերծել, որ իբր Եզրաս Սրբազանը հավաքագրված է եղել 1986 թվականից Խորհրդային Միության անվտանգության ծառայության շարքերում KGB-ում։ Ու չգիտես որտեղից որտեղ հանկարծ հիշեցի, որ իմ երևանյան բնակարանի դիմացի փողոցը, նախկին Բանջարանոցի փողոցը 2022 թվականից հետո հենց նույն ԿՊ-ի առաջարկով անվանակոչվել է Խորհրդային Միության հայտնի ագենտ հետախույզ հայազգի Գևորգ Վարդանյանի անունով։ Ու մի քանի ժամ անկեղծ ասած այս հարցի պատասխանը չեմ գտնում։ Խորհրդային Միության ագենտ լինելը լավ է, թե վատ է։ Եթե վատ է, բա ինչի եք այդ դիմացի մեր տան դիմացի փողոցի անունը դրել Գևորգ Վարդանյանի անունով, նրա մասին ֆիլմեր եք նկարահանում, կիսանդրին եք կանգնացնում Երևանում։ Իսկ եթե լավ է, բա ինչու եք ասենք դրա մեջ հիմա նրան մեղադրում այդ կապակցությամբ փաստաթղթեր հրապարակում։ Նախ կխնդրեմ մի հատ այս վիճակը ճշտեք մեզ համար, Խորհրդային Միության ագենտ լինելը լավ է, թե վատ է։ Իսկ եթե դուք ունեք սերի ընկերներ այդ հարցի պատասխանը, խնդրում եմ ինձ հետ կիսվեք, քանի որ գիտեք ԿՊ-ական լինելու հատկանիշներից մեկն է հենց այսքան տգետ եւ տխմար լինելն է եւ իրեն նման իրավիճակներում կանգնեցնելն է, որ մարդիկ անկեղծ ասած այս նման հարցերի պատասխանը չեն էլ կարողանում գտնել եւ արդյունքում հենց նույն ԿՊ-ականներն են ամեն դեպքում վերջում հայտնվում ծիծաղելի ուրեմն կարգավիճակում։ Իսկ մի կարճ խոսք էլ մեր անվտանգության ծառայության հարգելի եղբայր աշխատակիցներին, ովքեր նման փաստաթղթեր են հրապարակում։ Եղբայրներ, այդ անվտանգության ծառայությունը, որտեղ դուք այսօր աշխատում եք, ժառանգորդն է նույն այդ Խորհրդային Միության նման կառույցի։ Ու հավանաբար դուք եք նման թղթեր ստորագրել, նման հավաքագրում ձեր կապակցությամբ էլ է իրականացրել։ Հիմա ձեզ էլ պիտի մեղադրեն ինչ-որ հանցագործության մեջ, որ հաստատ այդպես չի, քանի որ դուք ծառայում եք ձեր երկրին։ Դե հասկացեք ի վերջո, որ Նիկոլ Փաշինյանի նման հրահանգները կատարելով դուք իրականության մեջ հարվածում եք հենց Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, որի պաշտպանները պետք է լինեք իրականության մեջ։ Այսքանը, շնորհակալ։